Իրավիճակը զարգանում է Հայաստանը Արցախին կապող միջանցքի Հակարի գետի այդ կամուրջի վրա, Հակարի գետը եւ համապատասխան կամուրջը գտնվում են Հայաստանի Հանրապետության Կոռնիձոր գյուղի ամիջական մատույցներում։ Խնդիրը հասկանալու համար պետք է ասեմ հետեւյալը. Իմ ընդհանուր վերլուծությունը այն է, որ հաշվառելով այն հանգամանքը, որ Ադրբեջանը ըստ էության միակ կողմ անի ամենահարմար բառը դեղարտիղ եւ զորբայություն բառն է, զորբայությամբ փակել է կամուրջը եւ փորձում է հսկիչ անցագրային կետ տեղակայել, եւ ընդհանուր տպավորությունս այն է, որ Ռուսաստանի Դաշնությունը առհասարակ տեղյակ չեղի Ադրբեջանի նախաձեռնությունից, բնականաբար ստեղծվել է այսօրվա իրավիճակը։ Ինչ իրավիճակ է այսօր, այն տեսանյութերը, այն ֆոտոշարքերը, որոնք տարածվում են եւ նկատել են եւ ռուս խաղապաները եւ ադրբեջանցի զինծառայողները։ Փաստացի է, ռուս խաղապաները Արցախում տեղակայված փորձում են կանխել Ադրբեջանի կողմից իր նախաձեռնությունը վերջնական ավարտին հասցնելը։ Դա ակնհայտ էր նաեւ Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարարության հայտարարությունից, որը ըստ էության արձանագրում էր, որ Ռուսաստանի հետ դա համաձայնեցրած չի եղել եւ միջանցքի տրամաբանության փոփոխությունը բնականաբար հակասում է Եռակոմ փաստաթղթի դրույթներին։ Ավելացնեմ նաեւ, որ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը դեռ մեկ ամիս առաջ էր հերքել տեղեկությունները, որոնք Ադրբեջանից էին հնչում, որ միջանցքում ադրբեջանական անցակետը տեղակայվելու։ Այդ ժամանակ դեռևս քննարկումը գնում էր ռենգեն սարքի տեղակայման վերաբերյալ, որը նպատակ ուներ 3 կիլոմետր եւ ավելի բեռներ տեղափոխող մեքենաների ստուգումը անցկացնելը։ Այդ ժամանակ քննարկում էր, թե ադրբեջանցիները դրա նկատմամբ ինչպիսի վերահսկողություն պետք է անեն։ Օնլայն ադրբեջանցիները փորձում էին տեղում ներկայություն ապահովեն եւ այլն։ Փաստացի հսա ոչ միայն Եռակոմ փաստաթղթի խախտում է, ակնհայտ է, որ նաև խախտվել է Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև պայմանավորվածություն, եւ դրանից ելնելով Ռուսաստանը փորձում է ամեն ձևով տեղում կանխել այդ անցակետի ռեժիմի գործարկումը։ Նաև որքան ես եմ տեղյակ, տեղում բանակցությունները գնում են փոքր մակարդակով, բայց հիմնական տեղափոխված է քաղաքական մակարդակ Ադրբեջան եւ Ռուսաստան մակարդակով, իսկ թե ինչ արդյունք կլինի, այս պահին շատ դժվար է ասել։ Դուք ասում եք Ռուսաստանի քայլերը դուք համահունչ եք համարում, դուք ասում եք, որ փորձում են իրավիճակը այնպես անել, որ չհասցնեն ավարտին, իսկ մինչև այս իրավիճակին դեր Երբ Բաքուն էլ ասաց, որ համաձայնեցված է եղել Ռուսաստանի հետ։ Ադրբեջանի լկտիությունը գալիս է այն հանգամանքից, որ 2020 թվականի նոյեմբերինի փաստաթղթի ստորագրումից հետո այդ դրույթները Ադրբեջանի կողմից բազմիցս խախտվել են եւ որևէ ձևով պատճաճ արձագանք չեն ստացել։ Դա վերաբերում է եւ նախորդ տարի փարոխի քարագլխի հետ կապված այդ հայտնի դեպքերը, երբ Ադրբեջանը խախտում արեց եւ ըստ էության ավելի մեծ վերահսկողություն ստացավ Արցախի Հանրապետության ասկերան շրջանի որոշ հատվածների նկատմամբ։ Նույնը վերաբերում է 2022-ի օգոստոսին Բերձորա շրջանցող այդ երթուղու կառուցման ժամանակ, երբ Ադրբեջանը փորձում էր այդ խաղը տեղափոխել սեփական մեկնաբանման եւ տրամաբանության դաշտ, եւ դրա անպատժելությունը եւ դրան ոչ համարժեք քայլերներ, որ բերեց նրան, որ Ադրբեջանը սկսեցին կարծել, որ կարող են նաեւ անցակետ տեղակայել եւ դա եւս մարսել։ Այս պահին դեռևս պարզ չէ, թե գործընթացը ինչ ուղով կընթանա, դժվար է ասել, թե վերջնական արդյունքում մենք ունենանք անցակետ, թե հնարավոր կլինի քաղաքական ճանապարհով գնալ հանգուցալուսման եւ մնա այն ռեժիմը, որը միջև այդ գործել է։ Եվ երբ ես ասում եմ, որ ռուսական կողմը տեղում քայլերը ձեռնարկում, դա հիմնված է այն տեսանյութերի
Եվ տեղում այդ ճանապարհի մնացած մարդկանց վկայությունների վրա, ովքեր դրանով իցույց են դնում եւ ադրբեջանական զորքերի, այնտեղ նաեւ ներքին զորքերն է ադրբեջանական գործում, նաեւ հակատանկային միջոցներ են տեղում տեսանելի, մեծ թվով զորատեսակներ են առաջ քաշված, ռուսական կողմը փորձել է խաղապաների միջոցով որոշակի ուժ եւ դիմակայություն տեղում ստեղծել եւ համանային դեպս այն աշխատանքները, որոնք ըստ Ադրբեջանի ավարտվել են 2 օր առաջ, փաստացի չեն ավարտվել եւ այդ անցակետը իր ռեժիմով չի գործում։ Ով պիտի պատժել, պարոն Աբրահամյան։ Նայեք, մի քանի, տեսեք, մի քանի հանգամանք կա, այստեղ Եռակոմ փաստաթղթի 3 կոմ կա, Ադրբեջանից բացի Հայաստանը եւ Ռուսաստանը։ Հայաստանի քաղաքական իշխանությունը եւ նրա ղեկավարը փաստացի հայտարարում են, որ իրենք տեր են միայն Հայաստանի Հանրապետության տարածքին եւ Արցախի հետ կապված հարցերը դիտարկում են բացառապես հումանիտար բնույթի հարցերի համատեքստում, իսկ այս իրավիճակում բնականաբար սպասել կամ ակնկալել Հայաստանի իշխանությունների կողմից համարժեք քայլեր բնականաբար որևէ ձեւի դրամաբանության մեջ չի տեղավորում։ Երրորդ կողմը փաստաթղթի Ռուսաստանն է, որը միջազգային դերակատարներից տարբերվում է նրանով, որ փաստաթղթի կողմ է եւ նաեւ կոնկրետ պարտավորություններ ունի այդ միջանցքի հետ կապված եւ նաեւ բնական է, որ եւ Արցախում եւ Հայաստանում ակնկալիքները առաջին հերթին Ռուսաստանի Դաշնությունով են պայմանավորում։ Միջազգային հանրություն ասելով նաեւ նկատուն ենք Եվրամիությունը, Միացյալ Նահանգները, որովհետեւ նաեւ միջազգային տարբեր կառույցներ համապատասխան բանաձևեր են ընդունել, միջազգային նաև արդարադատության տարբեր մարմիններ են որոշում էր կայացրել, բայց Ադրբեջանը դրանք փաստացի չի իրականացնում։ Հիմա չի իրականացնելը ենթադրում է, որ դրանք նաև միջազգային կառույցներում շատ ավելի բարձր քաղաքական մակարդակով պետք է քննարկվեն, ինչը չի արվել։ Ադրբեջանի վրա, եթե իմ նշած 3 կենտրոններ Ադրբեջանի վրա կամ պատժամիջոցների սպառնալիք ներկայացնեն կամ ճնշումներ ձեռնարկեն, բնական է, որ Ադրբեջանը կընկրկեր եւ չեր կատարի։ Ըստ էության չկա ամբողջական կոնսենսուս նաեւ աշխարհակահաղական դերակատարների միջև եւ իրավիճակը գնալով շատ ավելի խորը եւ շատ ավելի ծանր բնույթ է սկսում վերցնել։ Պարոն Աբրահամյան, Հայաստանի իշխանության քայլերը խոսում եմ գնահատեք այս ընթացքում միայն Ռուսաստան Ադրբեջան բանակցությունը Հայաստանի իշխանությունն արդեն հայտարարել է, որ ինքը այլևս Արցախի նկատմամբ անվտանգության երաշխավորի առաքելություն չունի։ Դա բազմիցս արտահայտվել է հատկապես նրանց քաղաքական ղեկավարի Նիկոլ Փաշինյանի հայտարարություններով եւ ի դեպ սա Ադրբեջանի համար են հիմնական խթանող միջոցներից է եղել, որը բերել է տվյալ իրավիճակի, որտեղ Ադրբեջանի համար ակնհայտ է դարձել, որ Հայաստանի իշխանությունը մտադիր չէ մտնել այս գործընթացի մեջ եւ Հայաստանի այս գործընթացի մեջ հատկապես քաղաքական եւ անվտանգային բաղադրիչով ներգրավվածության բացակայությունը Ադրբեջանի համար կանաչ լույս է վառել այս գործընթացներում, որովհետեւ մենք իրավիճակից ելնելով եւ շատ ժամանակ Հայաստանի իշխանությունների վարկը քաղաքական գործունեությունը իմանալով փորձում ենք կենտրոնալ միջազգային տարբեր աշխարհակահաղական կենտրոնների վրա, իհարկե հոգու խորքում որոշակ գիտակցում ենք, որ առաջին գործող դերակատարը այստեղ պետք է ներ Հայաստանը եւ գործընթացը առաջ մղելու եւ բանակցությունների եւ նաեւ միջազգային տարբեր կառույցների հետ բանակցություններ վարելու առումով, որտեղ Արցախի Հանրապետության ճանաչվածության պայմաններում դեռ չեմ խոսում այս բլոկադայի եւ մնացած ցաներ իրավիճակի մասին, բնական է, որ Արցախի շահերը տարբեր կառույցներում առաջ մղելու անհրաժեշտություն կա, ինչը վերջին 3 տասնամյակում արվել է Հայաստանի իշխանությունների կողմից, բայց 2018 թվականից հետո աստիճանաբար, իսկ 20 թվականից հետո Հայաստանի իշխանությունը փաստացի այդ դերը ուղղակի ինքը իրեն զրկել է այդ դերից։ Պարոն Աբրամյան, մի հարց կուզեի նաև այս քննիչ հանձնաժողովի հետ կապված, ձեզ ուղել Դավիթ Տոնոյանն է քննիչ հանձնաժողով ներկայանալու մասին հայտարարություն տարածել եւ բացառել է այդ
Նիստին մասնակցել է, նաև նշել է, որ կան որ ընդդիմությունը ներկա չի, անկախ փորձագետներ չկան, հետևապես իր մասնակցությունը կարող է ինչ-որ շահարկումների նաև պատճառ դառնալ. Ընդդիմության մասնակցության մասին անցած շաբաթ խոսեց նաև Նիկոլ Փաշինյանը, կոչ արեց գալ մասնակցել, հնարավոր է վերանայեք ինչ-որ փուլում ձեր որոշումը և մասնակցեք այդ հանձնաժողովի նիստերին։ Դավիթ Տոնոյանի քնիչ հանձնաժողովի հետ կապված դիրքորոշումը դուք ամբողջությամբ մեջ չներկայացրեցիք, որովհետև ընդդիմության բացակայությունը այդ կոմպոնենտներից մեկն էր, որի մասին պաշտպանության նախին նախարարը նշում է, և չեմ կարծում, որ միակ կաշկանդող հանգամանքն է։ Ես միայն այս մասով կարող եմ նշել, որ կարևոր եմ համարում, որ տարբեր դերակատարներ քնիչ հանձնաժողով գնալ կամ չգնալու համար իրենց խոսքը հանրությանը հասցնում են և իրանց դիրքորոշումը արտահայտում են։ Ինչ դեր ունի քնիչ հանձնաժողովը, դա դրա մասին երևի հազար անգամ արդեն խոսվել է, և ակնհայտ է, որ նույնիսկ քնիչ հանձնաժողովի գործընթացը կամ հունել չմտած այդ պայմաններում էլ, նույն Նիկոլ Փաշինյանը սկսած, վերջացած տարբեր մանր-մունր կալիբրի պաշտոնյաներով, յուրաքանչյուր անընդհատ փորձում է տարբեր մեղավորներ նշանակել, դատական վճիռ չեղած գործերի պայմաններում մարդկանց դավաճան են անվանում, մեկին դասալիք են անվանում և այլն, այնպես որ այս մասով չեմ ուզում շատ երկար խոսել, միայն կասեմ, որ կարևոր եմ համարում, որ այն նախկին պատասխանատուներ, ովքեր ներկայանում կամ չեն ներկայանում, իրենց դիրքորոշումը հանրային ձևով փորձում են հիմնավորել։ Պարոն Աբրամյան, այսինքն մասնակցության հետ կապված դուք չեք վերանայի ձեր որոշումը։ Ինչի մեր որոշումը մենք պետք է վերանայենք Դավիթ Տոնոյանի հայտարարությունից հետո, մենք մեր դիրքորոշումը արդեն արտահայտել ենք, և եթե որևէ իրավիճակով պայմանավորված փոփոխություններ, դրա մասին կարտահայտենք, և նախկին պաշտպանության նախկին նախարարի հայտարարությունը սա որևէ կապ չունի։ Նիկոլ Փաշինյանը առանվել ևս, որովհետև Նիկոլ Փաշինյանի ելույթները ցույց են տալիս, որ դրանցում իրականություն գրեթե չկա, եղածը մանիպուլացվում է և փորձ է արվում պարզապես հանրությանը մոլորեցնել, և չեմ կարծում, թե Նիկոլ Փաշինյանի մասնակցություն կամ չմասնակցությունը այդտեղ բուն առարկայական իրավիճակում որևէ լուրջ բան է փոխելու։ Դա բացառապես ծառայելու է մի կողմից քարոշչական նպատակների, մյուս կողմից իրավապահ տարբեր մարմիններին պարզապես ուղղորդումներ անելու համար, ինչպես լինում է տարբեր հայտարարություններում։ Պարոն Աբրամյան, բացահայտումները խոստանում, ասում է Շուշիի հետ կապված, դգակ, կիմանակ, կասեմ ինչ է տեղի ունեցել, չի կարծում, որ գուցե ինչ-որ նոր բան ասում։ Այն դեմքը, ով դատական վճռի բացակայության պայմաններում մարդկանց անվանակորում է, պիտակավորում է, դավաճան է անվանում, այդ մարդկու խոսքը այլևս չի կարող որևէ ձևով լուրջ ընկալվել։ Պարոն Աբրամյան, դուք նույն վերադառնանք Արցախի հարցին, դուք խոսեցիք, որ Հայաստանի իշխանությունները չեն կարողանում իրենց անվտանգության երաշխավորի դերը տանել, Ռուսաստանին չի հաջողվում իրավիճակ շտկել, և փաստորեն Արցախը մնացել է միայնակ։ Ինչ կարող է անել Արցախը այս իրավիճակում, ինչ քայլեր կարող է անել, որպեսզի չհայաթափվի և Արցախը մնա հայկական, Արցախից ինչ է կախված այս պահին։ Արցախից կախված է համախմբում, երկարաժամկետ ռազմավարության պլանավորում և իրագործում։ Իհարկե այդ ռազմավարությունը չպետք է լիներ այսօր, դա պետք է լիներ նվազագույնը 20 թվականից հետո, որովհետև այն ինչ մենք տեսնում ենք հետ պատերազմյան ժամանակահատվածում, պետք է խոստովանենք, որ կանխատեսելի է, և որևէ բան, որքան էլ մեր համար մտահոգիչ է կամ զարյութ է առաջացնում, դրանք ըստ էության սպասելի էին, և ադրբեջանական վարքագծի մի մասն էին կազմում, դեռ չեմ խոսում այն մասին, որ շատ անելիքների մասին Ադրբեջանը միջև անելը պարզապես հրապարակային ասել է։ Այս տեսանկյունից մի բան եմ ուզում ավելացնել, ուշադրություն պետք է դարձնել այն հանգամանքի վրա, որ Ադրբեջանը նաև շատ է շեշտում Արցախի տարածքում այսպես կոչված հակահաբեկչական օպերացիայի իրականացումը, ինչը կարող է լինել այս կոմբինացիայի հաջորդ հատվածը։ Եվ ես, երբ որ խոսում եմ ռազմավարական պլանավորումների մասին, ենթադրում է, որ Արցախի ներսում, Արցախի իշխանությունը պետք է պլանավորի ադրբեջանական հնարավոր հարձակումներ, հատկապես ռազմական օբյեկտների կամ ռազմականացված օբյեկտների նկատմամբ։ Իհարկե կան նաև այլ թիրախներ, այլ խոցելուղություններ, որոնց մասին Ադրբեջանը ակնարկում է և որոնց մասին բաց խոսելու անհրաժեշտություն չկա, կարծում եմ տեղում դա գիտակցում են, բայց ուզում եմ հստակ նշել, որ Հայաստանի
իշխանությունները ոչ թե իրենց դերը չեն կարողանում լավ կատարել որպես անվտանգության երաշխավոր, այլ պարզապես հրաժարվել են այդ դերից։ Thank you.